հարկավոր է հանրության և տնտեսվարողների մոտ բարձրացնել հանձնաժողովի նկատման վստահությունը, որը ըստիս իրագործել է հանձնաժողովում իրականացվող աշխատանքների թափանցիկությամբ։ Ձեր ընտրության ընթացքը որպես ընտրություն, դուք համարում եք սա մրցակցային ընտրություն, թե ոչ, և ընդհանրապես, քանի որ դուք ձեր ելույթում նշեցիք, որ հակամրցակցային պայմանները կարող են խանգարել տնտեսության զարգացմանը, ինչ հնարավորություն եք տեսնում խթանելու մրցակցությունը։ Մրցունակ համարում եմ, թե ոչ, դրա գնահատականը մի քիչ հետո դուք կտաք, եթե վարչապետը առաջադրել է և դուք ձեր քվեով ընտրեք, երևի։ Եթե դաշտը ապահովում ենք ազատ արդար լինելու պարագայում, արդեն շուկան մնում է խաղացողներին։ Մենք ուզում ենք հասկանալ, ինչպես կարող ենք այնպես ձևավորենք հանձնաժողովը, ինչ ինստիտուցիոնալ մոտեցում կարող ենք ցուցաբերել, որ երբևէ այլևս, անկախ նրանից, թե ինչ քաղաքական ուժ է ղեկավարում երկիրը, հանձնաժողովը իրապես գործի։ Նմանատիպ առաջարկությամբ պարոն Միրզոյանը հանդես է եկել օրենսդրական փոփոխության, որպեսզի հանձնաժողովի անդամներին ընտրությունը նաև հնարավորություն տրվի ընդդիմության կողմից առաջադրվի, որը կբերի ավելի արդար, ավելի մրցունակ, ինձ թվում է, հանձնաժողովի։ Փայլուն պատասխաններ։ Դուք գալիս եք բարձրավոլտ էլեկտրացանցերից և դուք այնտեղ փաստորեն կարևոր նաև պաշտոն եք զբաղեցրել, և դա համընկել է տնտեսական ներողություն, պետական վերահսկողական ծառայության ուսումնասիրության ժամանակահատվածի հետ, և մենք օրեր առաջ այստեղ հաշվեքնիչ պալատի ղեկավարի ուրեմն հաշվետվությունն էինք լսում, և այդտեղ դրա հետ կապված որոշ խնդիրներ կան, ես կուզեի որպեսի ներկայացնեիք, թե ինչքանով եք ներգրավված եղել այդ աշխատանքներին և ծավալների մասին ուրեմն ներկայացնեիք այստեղ։ Բարձրավոլտ էլեկտրական ցանցեր ՓԲ-ում աշխատում եմ 2018 թվականի հոկտեմբերի 24-ից մինչև 2019 թվականի ապրիլի 30-ը։ Հաշվեքնիչ պալատի ուսումնասիրությունները չեն ընդգրկում իմ աշխատած ժամանակահատվածը, բայց տնօրենի կողմից հրաման էր տրվել, որ համակարգում էի աշխատանքները հաշվեքնիչ պալատի հետ։ Բացահայտումները շատ են, որոնք ներկայացվել են, և դրանցով կան մի շարք քրեական գործեր, փորձեմ զերծ մնալ, քանի որ նախաքննության փուլում են, փորձեմ զերծ մնալ որևիցե մեկնաբանություն անելու։ Դուք պատրաստ եք ընտրվելու դեպքում կռիվ տալ, այսինքն տեսականորեն ենթադրենք, ինչ որ ճնշումներ կլինեն, տեսականորեն, չեմ ասում իշխանությունների կողմից, կարողա ձեր ծանոթների կողմից, գործարարների կողմից և այլն, հաշվի առնելով պետական համակարգի ձեր երկարամյա փորձը, պատրաստ եք մինչև վերջ ձեր սկզբունքները առաջտանել, անգամ եթե դա կարողա վտանգ ներկայացնել ձեր կարիերային հետագա աճի համար։ Շնորհակալություն։ Պարոն Թունյան, ես մոտ 6 տարի աշխատել եմ ներքին աուդիտոր, և ամեն օր, ամեն ամիս, ամեն տարի պայքարել եմ և կռիվ եմ տվել, և խնդիրները շատ են եղել, բայց այդ խնդիրների հետ մեկտեղ ոչ ընկճվել եմ, իմ հայտնաբերածը միջև վերջ տարել եմ առաջ, նույն ձև այստեղ եմ պատրաստ կռիվ տալու և միջև վերջ տանելու այն սկզբունքները, որոնք որ ունեմ։